Ողջույն։ Այո, այո, Tripping Couple-ը կրկին վերադարձել է Բալի և Ուբուդում ենք գտնվում այս պահին։ Այս վլոգում ձեզ կներկայացնենք Սինգապուրի տպավորիչ օդանավակայանից մինչև Բալիի Ուբուդ քաղաքը, թե ինչպես նշեցինք Նեպին, մեր մեկամսյա առօրյան և հիասքանչ վիլլաների մասին։ Ողջույն։ Սինգապուրից։ Ձեզ հետ է Tripping Couple-ը և մենք այո, կրկին Սինգապուրում ենք։ Մի խոսքով որոշել ենք մնանք օդանավակայանում, այսինքն վերցրել ենք մեր սայլակները մեր իրերով։ 2003-ում ենք և եկել ենք թիթեռնիկների այգի գնացինք։ Ոյ, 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 ինձ էլ թողեք ես, օհո։ Գտնվում ենք թիթեռնիկների այգում։ Հոյակապ է, օդանավակայանում կա թիթեռնիկների այգի։ Օդանավակայանում կա շատ գեղեցիկ Porsche, Porsche Taycan։ Եվ այստեղ տեկիլայի հյուրասիրություն կա, հիմա կփորձենք։ Which one is this? Añejo, the last one. Ահա, հիմա կփորձենք Մեքսիկայից Añejo-ի եկած Մեքսիկայից տեկիլան, մի քիչ փնդոտը։ Տերմինալ 2-ում կա մի այսպիսի հատված, այսինքն սիրուն ջրվեժ է թափրում։ Շատ սիրուն մոնիտորներով հավաքել են ու ռեալ բավականին հետաքրքիր է։ Օրը բարի բոլորին կրկին, և մենք ենք Մարիան և Սուրենը, Tripping Couple, և մենք արդեն ինքնաթիռի մեջ ենք։ Երկրորդ թռիչքն է, գնում ենք Բալի։ Եվ գուշակեք մենք ուր ենք հասել, մենք հասել ենք Բալի, Ինդոնեզիա։ Ու մեզանից բացի նաև էլի լիքը մարդ է հասել։ Եվ այսպես մենք դուրս եկանք օդանավակայանից, շատ էներգիայով լի ենք, ամեն ինչ շատ հեշտ ու հանգիստ է անցել, շատ արագ վիզան ստացանք, աշխատակիցները ջերմ, հետաքրքիր և օգնող էին, անգամ բավականին երկար զրուցեցինք, մինչև մեր տաքսին եկավ։ Մի խոսքով, այս անգամ Բալին մեզ դիմավորում է գրկաբաց։ Եկեք մի անգամից room tour անենք, այսպիսի հիասքանչ նախաճաշ ունենք, ներս ենք մտնում, ներսում ունենք մեծ ընդարձակ անկողին, աշխատասեղան մեկ, այս կողմում ունենք ևս երկրորդ աշխատասեղանը, ունենք պահարաններ և ունենք ընդարձակ լուգարան, բայց ամենագեղեցիկը մեզ մոտ դա մեր տեսարանն է։ Տա-տա-տամ։ Իսկ ներքևում ունենք լողավազան։ Ողջույն։ Այո, այո, Tripping Couple-ը կրկին վերադարձել է Բալի և Ուբուդում ենք գտնվում այս պահին։ Ուբուդը շատ գեղեցիկ է այս եղանակին, գարունը սկսեցինք Բալիով, ինչպես տեսնում եք, ամեն ինչ ծաղկած, այո, շնորհավոր մարտի 2-ը արդեն։ Ո՞վ է այս գեղեցկուհի աղջիկը, որին ես հետևում եմ։ Բարև ձեզ, կարելի է ծանոթանալ։ Ուբուդյան պուճուրիկ փողոցներով քայլում ենք և սպասում, երբ կակտիվանա մեր SIM քարտը։ Սիրելիս, դու իմ կինն ես արդեն։ Շատ-շատ գեղեցիկ սրճարաններ կան տարածքում։ Գնում ենք մեզ բայկ գտնելու, գնանք մի հատ լավ բայկ վերցնենք։ Եվ այսպես եկել ենք բայկեր տեսնելու, ընտրել ենք կամ սա, կամ այս հսկան երկար ճանապարհի համար։ Մի խոսքով հիմա տեսնենք որ տարբերակը կընտրենք։ Եվ ահա մենք վերցրինք մեր բայկը։ Վերջապես NMAX ենք վերցրել, մեր։ Շատ հարմար, շատ կոմֆորտ և մի քիչ բարձր ենք։ Այսպես ինչքան ճանապարհով ենք մենք անցնում, ճիշտն ասած ամեն ինչ այնքան պայծառ է այս անգամ, շատ շատ շքեղ, սիրուն ու կանաչ։ Որոշեցինք լանչել և Սուրենը փորձում է հիմա մեր դրոնիկը։ Տեսեք, թե ինչ հիասքանչ կադրեր ենք ստանում։ Փորձելու ենք կարտոֆիլու ապուր և նասի գորենգը, Սուրենի սիրելին։ Վաու։ Եվ մենք եկել ենք շատ մի հետաքրքիր վայր, որտեղ կդիմավորենք մայրամուտը, թեպետ մի փոքր ամպամած է։ Ամենայն դեպս առաջի բանը, որ ուշադրություն կարող եք դարձնել, նայեք ինչ սիրուն մամռակալել են բոլոր արձանները ու քարերը, ինչը շատ հետաքրքիր տեսք է տալի տարածքին։ Այսպիսի սիրունիկ ճանապարհով գնում ենք դեպի մի արահետ։ Ներքևում գետ է հոսում։ Անցած անգամ բաց էինք թողել սա, թեպետ Ուբուդում երկար մնացել էինք, այս անգամ որոշեցինք բաց չթողնել։ Ահա և բացվում է չքնաղ տեսարան։ Իսկ մենք դեռ գնում ենք։ Այ այսպիսի հիասքանչ տեսարանով նստել ենք, Սուրենը պատրաստվում է դրոնով նկարել, իսկ այն կողմում հիասքանչ ձայնով, hello, հիասքանչ ձայնով։ Ինչպիսի landscape։ Այս կողմում Սուրենն է, ողջույն Սուրեն։ Ողջույններ Ուբուդի կենտրոնից։ Այս անգամ մենք վերցրել ենք մեր սեփական վիլլան։ Տուկ-տուկ։ Բարև ձեզ։ Ողջույն։ Ցույց կտաք ձեր վիլլան։ Մեր վիլլան։ Եկեք ներս։ Ներս մտնելուց մեզ միանգամից դիմավորում է մեր գեղեցիկ սանհանգույցը, որը ունի թափանցիկ տեսարան դեպի անկողին, ավելի ռոմանտիկ միջավայր ապահովելու համար։ Այստեղ ունենք king size անկողին։ Վաու։ Ունենք ջրի սարք, ունենք հեռուստացույց, աշխատասեղան, ամենակարևոր բաներից մեկը, մեկ այլ բազմոց և այսպիսի գեղեցիկ տեսարան։ Իսկ հիմա տեսնենք ինչ ունենք դրսում։ Սա դեռ ամենը չէ, եկեք։ Իջնում ենք մեկ հարկ ներքև և ներքևում մենք ունենք մեր բացօթյա խոհանոցը։ Այ այսպիսի գեղեցիկ մեծ խոհանոց համադրված ամեն ինչով պատրաստման համար, սիրունիկ հատված վայելելու համար և ամենակարևորը մեր բացօթյա ջակուզի։ Սուրենը այստեղ գնումներ է կատարել, որոշել է, որ բան է պատրաստելու, հավատ։ Այսպիսի եղանակ է դրսում, իսկ Սուրենը սկսել է պատրաստել մեզ համար անչիկ։ Ահա ձեզ համար պատրաստել ենք հայավարի գրիլ արած բանջարեղեն և հավի կրծքամիտ։ Համովություններ, այս ինչ հրաշք է։ Օրը բարի բոլորին, շատ-շատ լավ քնեցինք, հանգստացանք և այսօր արդեն ուղևորվում ենք այլ վայր։ Չի անցել դեռևս 1 ժամ ու մենք էլի վերադարձել ենք հետ Ինչու դուք կհարցնեք, որովհետև մենք այդ տունը զբաղված էր, մեր բունգալոն առանձին վիլան զբաղված էր, բայց մենք շատ էինք ուզում մնալ Ուբուդում եւ հենց այստեղ ու որոշեցինք դրա կողքինը վերցնել։ Մի հատ տուն ազատեցինք։ Սա մեր նախորդ բունգալոն էր, իսկ հիմա մենք տեղափոխվել ենք դեպի այս մեկը։ Տուկ-տուկ։ Բաժև ձեզ։ Կրկին դուք։ Կրկին ես եւ կրկին դուք։ Համեցեք, համեցեք մեր Ուբուդի վիլան։ Երկրորդ վիլան։ Երկրորդ վիլան, կրկին լրիվ private տարբերակով, համեցեք ներս։ Ներսում մեզ է ողջունում լայն ընդարձակ ննջարանը։ Ունենք, եկեք սկսենք այստեղից։ Լոգարանից։ Ունենք շատ գեղեցիկ լոգարան, տրոպիկը, դեպի դուրս նայող տեսարանով։ Գալիս ենք այստեղ, ունենք մեծ պահարան, ունենք մեծ անկողին, ունենք թիվի մեծ, իսկ այստեղ գալիս է մեր խոհանոցը պանորամիկ տեսարանով դեպի Վաու։ Ջունգլիները, ամեն ինչով ապահովված խոհանոց պատրաստելու համար, ունենք բազմոց հանգստանալու համար եւ եկեք դուրս։ Եվ ունենք այստեղ փոքրիկ փոքրիկ գեղեցիկ ջակուզի։ Հիանալի է։ Ջունգլիների տեսարանով։ Եվ Սուրենը գնումներ է կատարել։ Այո, ես դու պետք է գնումներ անես։ Ինչ ենք այսօր գնել Պեպիտոյից։ Երկու տակ կարտոֆիլ։ Ինչ է ասում։ Երկու տակ։ Պապայա, սեղ։ Արդեն մաքրած պոմելո։ Սեփած։ Երկու բաժին կտրած թավիկ քամից։ Հալած պանիր առանց աղտորի։ Այստեղ ունենք 6 հատ ապի, ձու, մարտոլ, համեմում, լորիկ մեկ կա, երկու հատ մարուկ, սոխիկ, իմ սիրելի սունկը, երկու հատ բլեքջեք և երկու հատ պինտան։ Վաու։ Այսօր Նեպի նախորդող օրն է։ Ինչպես տեսնում եք, փողոցներում խցանում է։ Կաֆեները կամաց-կամաց սկսում են փակվել, մաքրություններ են սկսում անել։ Ինչպես նաև շուկաներն են փակ։ Նեպին լռության օրն է, կարևոր բալիական հինդուիստական տոն է, նշանավորելով Սակա նոր տարին։ Այս օրը նվիրված է ինքնավերլուծությանը, մեդիտացիային և պահքին, որի ընթացքում ամբողջ Բալի կղզին կանգ է առնում։ Ոչ լույս, ոչ ճանապարհորդություն, ոչ աշխատանք, ոչ զվարճանք։ Նույնիսկ օդանավակայանները փակվում են, և բոլորը, այդ թվում զբոսաշրջիկները, պետք է մնան տանը և պահպանեն լռություն։ Նեպիից մեկ օր առաջ համայնքները պատրաստում են և փողոցներ են դուրս բերում մեծ արձաններ, որոնք կոչվում են օգո-օգո։ Շքերթը ուղեկցվում է ավանդական երաժշտությամբ և պարերով։ Այս արձանները ներկայացնում են չար հոգիները և շքերթի վերջում այրվում են, որպեսզի վանեն բացասական էներգիան։ Եվ ինչպես նշեցինք, այսօր Նեպիի նախորդող օրն է, և հենց այսօր լինելու է հսկայական միջոցառումը։ Ողջույն, ձեզ հետ է Tripping Couple-ը։ Մարիան և Սուրենը, և մենք պատրաստվում ենք նշել Բալիի ամանորը։ Paling banyak supporternya. Ժողովուրդը շատ շատ հավաքվել են, այստեղ կան food court-եր, նստարաններ և ինչ-որ բեմականացումներ։ Oke, ya, mencontohkan perihal yang baik ya. Benar sekali dong. Kakak mau turun? Dona langsung dong, daya yuk. Melalui nada-nada yang Հրապարակից տաճար տանող ճանապարհը ամբողջությամբ փակ է արդեն։ Այս կողմում մարդիկ պատրաստվում են տոնակատարությանը։ Երեխաներն են տանելու։ Այս կողմում ավելի հրեշավորները կան։ Հսկայական արձաններ, որոնց այսօր տանելու են դեպի պալատ այրելու։ Նրանք խորհրդանշում են չար հոգիները և մինչև Նեպի սկսելը պետք է ազատվեն այդ չար հոգիներից։ Այնտեղ լարերն են պահել, որ հրեշները կարողանան անցնել։ Ես Սուրենին կորցրել եմ ամբոխի մեջ, ինչը ու զանգ չի գնում ընդհանրապես։ Ես եմ։ Եվ արդեն կենտրոնական հատվածում ենք, հենց տաճարի դիմաց։ Օրը կիրակի, Tripping Couple-ը կրկին տեղափոխվում է։ Բարի լույս, մենք ժամանել ենք մեր նոր վիլան և եկենք ցույց տանք այն։ ենք։ Մարիա, համեցեք, Ողջույն, ողջույն։ Շատ ուրախ եմ ձեզ կրկին տեսնել։ Եկեք անցկացնենք room tour մեր նոր դիդան։ Այստեղ ողջունում է մեզ լողավազանը գեղեցիկ դրախտային բրնձի դաշտերի տեսարանով։ Եկեք գնանք առաջ։ Իսկ սա մեր տնակն է։ Ահա մեր վիլլան։ Այստեղ ունենք լայն ընդարձակ տերասա ընթրիքի համար սեղանով։ Եկեք ներս։ Մեզ է ողջունում շատ ընդարձակ ննջարանը, անկողնով, աշխատասեղանով, պահարանով։ Եկեք այս կողմ։ Ուզում ենք տեսնել լոգարանը։ Այստեղ մեր լոգարանն է, կրկին շատ ընդարձակ տարբերակով։ Ունենք նաև Սիրուն է։ վաննա։ Այլ ինչ ունենք։ Այս կողմի վրա նաև ունենք մեծ խոհանոց, որպեսզի պատրաստենք Համով, համով որը կրկին ունի գեղեցիկ տեսարան։ We were both young when I first saw you. I closed my eyes and Կարոտած հայկական խոհանոցին մենք այսօր որոշել ենք պատրաստել տոլմա։ Ահա և մեր ամառային տոլման լցոնված է, լցում համրերը։ Չէ, ժողովուրդ, իրոք լստենայք, Բալիում ամառային տոլմա է Մարիան։ Մի պա դուրս եկանք, աշխատանքից կտրվեցինք, որ հիանանք այս գեղեցկությամբ և դրոնիկով նկարենք։ Մենք այժմ Ուբուդի ամենալի շուկայում ենք, cheap cheap price-ները այստեղ։ Կարող եք գտնել ամեն ինչ, ուկուլելեից մինչև զանգուլիկներ։ Այսօր փորձելու ենք սոտո այամ, ինդոնեզիական սուպերից են, ինչպես նաև հունական աղցան և կոկոսիկներ այս սիրունիկ մոմի ներքո։ Room tour մեր Ուբուդի Վիլլա Մելինայից։ Օ, Սուրեն, ողջույն։ Ողջույն, ողջույն, Մարիա, բարի գալուստ մեր վիլլան Ուբուդի։ Այստեղ մեզ ողջունում է ընդարձակ տերասան, Հիանալի։ Ներսը ցույց տամ։ Տես մեր անկողինը գեղեցիկ, արի այս կողմ։ Օ, Այստեղ ունենք ամառային ընդարձակ խոհանոց, որպեսզի Հիանալի պատրաստենք է։ սնունդ, բայց արի ամենագեղեցիկ պահերից մեկը ցույց տամ։ Մեր սանհանգույցը լոգարանը տրոպիկական դուշ է և այսպիսի գեղեցիկ, որ մտնես միանգամից լողաս կամ Վաու։ վաննա ընդունես։ Գնացինք, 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 արի, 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 արի։ Այստեղ ունենք այսպես սիրունիկ սեղան ընտրելու համար և այսպիսի զմբլուխյան լողավազան, որպեսզի դու պառկես և արևայրուք Այո։ ընդունես։ Եվ մենք եկել ենք լանչի և ինչպես տեսնում ունեցել ենք Բալի ավանդական ուտելիքներից մեկը, անունը մի փոքր մոռացել եմ, բայց ինչպես տեսնում եք, հոյակապ ախորժելի տեսք ունի, բարի ախորժակ ունի։ Նաև ունենք կոկոսիկներ և այսպիսի տեսարան։ Նվագի։ Փողոցային երաժիշտ եմ, եկել եմ քանի նվագելու։